Դիմակը ձևում ենք, որից հետո արդեն ձևած դիմակը կտրելու ենք և գնանք overlock-ի մոտ, որպեսի կարենք մեր դիմակը. Համավարակի պայմաններում դիմակը դարձել է առօրյայի անբաժանելի մասը։ Շատերն այն փորձում են համապատասխանեցնել իրենց հագուկապին ու ոճին։ Հետևաբար նորաձև դիմակների ի հայտ գալը սպասված էր։ Դիմակներ որոշել էի, որ ընդհանրապես դիմակների թեմա ինչ եմ անդրադառնալու, բայց երբ որ սկսեցին արդեն դիմակները պարտադիր կրել, ստիպված որոշեցի, որ պետք է ինչ-որ մի բան անեմ, նախ և առաջ մտածեցի, որ կարելի է հետաքրքիր ինչ-որ բան անել, որովհետև մարդկանց մեծ մասը չեն ուզում կրել դիմակներ, սկսենք այդտեղից, ուզում է այնպես անել, որ գոնե տեսքի համար, թեկուզ դիմացինի մոտ օրիգինալ երևալու համար, տեսքի համար, ցույց տալու համար, սկսենք կրել դիմակներ։ Արմինեն խոստովանում է, որ չեր սպասում դիմակների հանդեպ այդպիսի մեծ արձագանք, դիմակներն իրոք կարող են կյանքեր փրկել, ասում է նա ու ավելացնում, որ բացասական վերաբերմունք է նկատել բժշկական դիմակների հանդեպ, իսկ այս դիմակները լավագույն տարբերակն են մարդկանց համոզելու համար։ Շատ ինձ մոտ կոնկրետ պահանջարկ կա գիպյուրով, ծաղիկով դիմակների պահանջարկ կա շատ, ու ես անկեղծ ասած չէի սպասում հենց այդ դիմակի համար այդքան արձագանք, բայց պատվերների մեծ մասը հենց դա են եղել։ Ծաղիկներով դիմակներ նաև ասեմ, որ խանութի մանիկենների համար պատվիրել են։ Մոդեյան տեքստիլի դիզայներ Ինգա Ղամբարյանի խոսքով նորաձև դիմակների արտադրությունն իրենց մոտ սկսվեց մեծականակ պատվերից հետո։ Հասկացան, որ կա պահանջարկ գունավոր ու հետաքրքիր դիմակների։ Արտադրություն սկսեցին նաև երեխաների համար։ Փոքրիկները, ճիշտ է, սկզբում հաճույքով չէին դնում, այդ պատճառով որոշեցինք հետաքրքրացնել դիմակները և տպագրություն սկսեցինք հետաքրքիր իրենց սիրելի հերոսներով, մուլտֆիլմերի հերոսներով։ Իհարկե մեծերի համար էլ որոշեցինք պրինտեր անել դրանից հետո, քանի որ դարձավ մեր կյանքի անբաժանելի մասը, աքսեսուարի նման մի բան։ Մենք հաճախորդներ ունենք, որ գալիս է իր ամեն մի հագուստի հետ, մի գույն տանում է, այսպես ասած։ Նկարածներն էլ շատ մեծ պահանջարկ ունեն, գտնված երազի աղջիկը, ծերուկը, թիթեռներով, ծաղիկներով, տարբեր։ Երաշերտ կտորից դիմակներն ամբողջությամբ պատրաստվում են հենց այստեղ։ Ինգա Ղամբարյանը պատմում է, որ հնարավորություն ունեն անգամ գնված դիմակը տեղում աղտահանելու և նոր օգտագործելու։